Հայկական ցեղասպանության 96-ամյակի ոգեգոչումը Օտավայի մեջ այս տարի սկիզբ առավ Հայաստանի Հանրապետության դեսպանատան մեջ, ուր հավատարմադար Արման Հակոբյան ընդունեց գեղերական և քաղաքական թեմքեր, ինչպես նաև հոյթա Կանադայի երիտասարդական և բադանեգան միություններեն անդամներ։ Բոլորիս հույսն ու փապակն է, որ Երևանի հարամյակը համընկնի այդ ցավալի փաստի համընդհանուր ճանաչումով եւ կասկած չունենք, որ պիտի բոլորս միասին դրան հասնենք։ Հագիրճ արարողութենե մեդք ներգաները ուղվեցան ցեբի տեսմանադան հուշարձան, զեդեղելու ծաղկեբսակներ Եղերնի անմահ զոհերու հիշադակին։ Կանադայի խորհրդարանին արչև հավաքված էին 2000-ի հասնող հայորցիներ, եկած Քեբեկի եւ Օնտարիոյի նահանգներեն։ Հաջորդապար խոսկարին Էջմիածնական եւ Գիրիգյան ցեմերու զույգ առաջնորդերը, հայտադի հանցախումբերի ներկայացուցիչներ եւ այլ քաղաքական թեմքեր։ Ներգա թրկական պետությունը հավատարիմ իրարահաջորդ նախորդ կառավարություններուն այնքան սաստիկ կհագաստի եւ կհագատարցի ցեղասպանության ճանաչումներուն, լա այդ Թուրքիո մեջ եւ կամ միջազգային պեմերի վրա ան ինքնապարապար գներգայանա իբրև պատասխանադու այդ ոճերին, ինք իր իրացումով գպաստե լալ ժարանքորդը ոճակորձին։ Աբա բարձրացան լոզունքներով ցուցարարները ճամփայելան ցեբի ցիրկական տեսպանադուն, ուր Թորոնտոյի երիտասարդական միությունը պատրաստած էր քեղարվեստական հայտակիրմը։ Խոսկարին միության ներկայացուցիչները, անկամը եւս մատնանշելով Թուրքիո դարած հագահայ քաղաքականության թեմ բայկարը եւ հաստատելով երդասարտության բանջարությունը, հայտադի արդար լուծում եւ ցեղասպանության հադուցում։ Համասարանները ներս մեծ աշխատանք կա երդասարտ ուսանողները, որ հագաստեն Թուրքերու եւ Թուրք դեսպանատան գոմենյունիսկ համասարանները ներս մեր ժումի աշխատանքը։ Կանադայի մարդկային իրավունքներու թանգարանը, որ Վինիպեգի մեջ պիտի բացվի մի քանի դարի են, եւ այդ ուղությամբ հայտարարի անսահումը թանգարանի վարչության հետ խոսակցության մեջ է, որպեսի վստահ լանք, որ հայկական ցեղասպանությունը իր ճիշտ ձևով պիտի դեղ ունենա այդ թանգարանեն ներս։ Թամար Պոլադյան, Սերժ Եսայան, Երգիրն այսօր, Օտավա։